ゲストはこの原理をご参加いただけませんので、ご了承ください。
հիմա առաջարկում ենք միասին մի խաղ, որի համար մենք նախապես պատրաստենք փայտիկներ։ Որը արդ խաղի միջոցով մենք ունենք ձեր փայտիկներից օգտվելու հմտությունը։ Խաղի կանոնները հետևյալն են. Դուք հաշիների օգնությամբ պետք է ամանի մեջ դրված ինտերները տեղափոխեք ձեր ամանների մեջ։ Յուրաքանչյուր ձևանի կտրվի մեկ մասնակից, ով ապնաշած ինտերներն է հավաքել, և նրանք կմրցեն եզրափակիչում նույն ուղին։ Եվ ամենաշատ երեք աղաթատեր, ովքեր ամենաշատ ինտերներ են հավաքել, ստանան իրենց մրցանակները։ Երաշտությունը սկսում ենք, ավարտում երաշտությունը դադարում ենք եւ հաշվում ենք ով ինչքան կհավաքի։ Պատրաստ եք ուրենք Stop, հաշները բարձրացնում ենք վերև, հաշները բարձրացնում ենք վերև։ Հիմա ձեր բարձրացեք յուրաքանչյուր սեղանի ամենաշատ սիսեր հավաքած, Դավ սկսում ենք Thank you.
продолжим дальше. Hey, jingle bell, jingle bell.